Զորա Պոզմանյանը ծնվել է Առատաշեն համայնքում 97 թվականին, մեծացել է 7 տարեկանում մեկնել է Ռուսաստան ընտանիքով, դեն ապրել, ակտիվ աշխույժ երեխա էր, հետո տեղափոխվել Ռուսաստան, մեծացել, դասիգրացել, սպորտսմեն է, շատ ակտիվ բոքս էր պարապում Սամարայում, շատ ուժեղ ճանաչված, ոսկե մեդալներով, գավաթներով։ Դուց հետո 20 թվականին եկավ Հայաստան, որ մեկնի բանակ, զորակոչվար բանակ, 6 ամիս հետո պատերազմը սկսավ։ Ծառայությունից հետո ինքը նորից վերադառնա Ռուսաստան իր ծնողների մոտ, քանի որ միակ որդիներ այդ ծնողների նպատակն արդեն իրար հետ պետք է ծնողների հետ միասին նպատակներ իրագործեին։ Ցավոք կիսատ մնաց։ Ոչ մի բանից չէր նեղվում, չէր կանգատվում, ինքը դժվարություններից էլ խուսափող տղա չէր, ամեն ինչին պատրաստ էր, քանի որ սպորտսմեն էր իր մոտ, այդ տանջանքներն ու այդ խոսքի ցավերը, այդ պատերազմի օրերին իր մոտ ոչ մի բան էր, հանգիստ ծառայում էր, շատ նպատակագրած տղա էր ինքը, ոչ էլ կաշկանդվում էր բանակի համար, ինքը սրտանց գնացել է Ջաբրայիլում մեկ անգամ վիրավորվել է ոտքից, նորից տեղում բուժել են 10 օր երևի Մարտունիում բուժվել, նորից գնաց ճակատ։ Առաջի օրվանից ինքը ռազվեկչիկ էր, առաջի բատալյոնի ռազվետիկ էր, ինքը առաջի օրվանից մեկնել է ճակատ։ Մինչև ամսի 6-ը ամեն օր իմ հետ օրվա մեջ 2-3 անգամ զանգ է արել ինձ։ Այդ օրերին բանակից չէր խոսում, զանգում էր, գիծ էի միացնում ծնողների հետ էր խոսում, մինչև այդ օրը զոհվելի օրը մինչև ուշ գիշեր ծնողների հետ խոսած նոր անջատեց։ Առավոտ արդեն ինձ 12-ի կողմերը զանգեց, էլ չզանգի։ Չէ, կարճ խոսացինք, ասես լավ քեռ է, տեղս հարմար չի, կարող եմ 2 օր հանգարց չզանգեմ, էլ չվախենաս, այստեղ ենք, որ սվյաշ չկա, հեռախոսի մալ իսկավորման մարկոցները կարող է չերիքի չզանգեմ, չվախենաս։ Որ արդեն իրան չզանգարեց, ես հետաքրքրվի, արդեն վայկոմատ գնացի Իվան, եկա տուն, այդ 2 օր իրան էի փնտրում։ Մեր գյուղապետարանից զանգարեցին, ասին, որ զոհվել է, բերել են Էշմիածնատի այրտարան, գնացել են ճանաչելի էլի։ Իր ընկերներից մեկը վիրավորել ինքը, մեզ զանգարել է, պատմել է, իր կամանձիրն էլ անձապեկ է մեր տուն։ Զենք մաքրելուց էլ է, տանգը խփել է իրանից հեռու է մի քիչ մի բեկորներից զոհվել է։ Բայց ճանապարհին զոհվել են հոսպիտալ, ճանապարհին օրացել է։ Մահացի արդեն վիրավորվել է։ Մարտունի 2-ը։ Իր մասին պատմում էր, որ մարտի դաշտում շատ քաջայել է, չի վախեցել, ամեն ինչի պատրաստել է, ամեն հրամանին ինքը պատրաստ ու արել է։ Ինքն է ինձ պատմել, մինչև զոհվել է, ասեց ինձ մոտ թուրքը մոտեցել, ասեց, բայց ես չգիտեի ինքը թուրք է, հայերեն խոսալով, ասեց եկել է մոտիկ, ասեց, որ արդեն բառերի մեջ արդեն որ շատ հարցեր տվի, ինքը արդեն սկսավ ռուսերեն խոսալ, արդեն բայց իմացա, որ արդեն թուրք է, բռնել էին, հանձնել էին պետությանը։ Վախ չուներ ընդհանրապես։ Ափսոս, որ այդքան երիտասարդներ ձևի գնացին, իրենց նպատակներին չհասան։ Ծնողներն էլ աչքները թաց սպասում են, մինչև այսօրս այդ երեխաների վերադարձին։ Շտա բոլորն է տեսել են, բերել են, հողարկավորել են, գիտակցում են, որ հողարկով, բայց էլի սպասում են այդ գալուստին, որ պետք է գա դիմավորեն։ Իրենք հավերժ մնացին զինվոր։